հավաքենք խորհուրդը եւ դրանք նույնպես քննարկվեն խորհրդի հետ համատեղ։ Այսինքն սա դինամիկ գործընթաց է, որը նաև տևող է, եւ հրապարակումից հետո չի նշանակել հրապարակում, որ աշխատանքները այդ կետում ավարտվում են, այլ նշանակում է հակառակը, որ աշխատանքները նոր տեմպով շարունակվելու են։ Այսինքն դեռ հանրային քննարկումներ եւ այլն։ Այո, միանշանակ, առանց դրա չի կարող լինել։ Մարդկանց կարծիքն ենք նաև լսում ու հետ ենք գնում, նորից քննարկում եւ այլն։ Օրինակ մարդիկ, ընդդիմադիրները եւ ոչ միայն, կոնկրետ շատ խիստ քննադատում են այդ անկախության հռչակագրի չլինելու հարցը, որ Նիկոլ Փաշինյանն արդեն հայտարարել է, որ իրենք դեմ են դրան։ Դուք, օրինակ, խորհուրդը պատրաստվում է այդ հարցը քննարկել։ Մենք բոլոր հարցերը քննարկելու ենք։ Բոլոր հարցերը քննարկվելու են խորհրդում, խորհրդում էլ են հավաքված մարդիկ, որոնք ունեն շատ տարբեր կարծիքներ եւ մենք պարտավոր ենք լսել յուրաքանչյուրի կարծիքը, բայց վերջում ինչպես կորոշվի ամփոփել նախագիծը, դա կմնա եւ նորմալ է, որ մնա կառավարության հայեցողությանը եւ դրանից հետո կրկին որոշողը լինելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ մի հարց էլ ու վերջ, էս էլ ու ավարտում եմ ես այս թեման, ընկերներ, կներեք։ Հա, Տիկին Գարյան, իսկ երբ այսպես է, չէ՞, կարծես թե առաջին օղակը, որտեղ պիտի հաստատվեր քվեարկեին, Սահմանադրական բարեփոխումների խորհուրդն էր, որը որոշմամբ ստեղծվել էր, լուրջ կառույց է, այսպես, ու Նիկոլ Փաշինյանը մինչև խորհրդի հաստատելը արդեն հայտարարում է, որ իրանք կողմ են, իրենց թիմը, որ մեծամասնություն է, իշխանություն է, որ չլինի անկախության հռչակագրին հղում նոր նախագծում։ Սա, օրինակ, ճիշտ է, երբ իր որոշումը մինչև խորհրդի քվեարկությունը հայտարարում է, արդյոք չի նշանակում, որ այդպիսով ազդեց խորհրդի կարծիքի վրա։ Թող չազդվեն։ Հիմա ասենք ինչ տա։ Ես ուզում եմ հասկանամ, էլի, տեսեք, դուք այնպես եք ներկայացնում կամ ամեն դեպքում իմ ականջին է այդպես հնչում, որ երբ որ մենք տեքստը հրապարակեցինք կամ հիմա եթե արվում են հայտարարություններ, վերջ։ Արվում են քաղաքական հայտարարություններ, վարչապետը քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ է, իրավունք ունի հայտարարել այն, ինչ ճիշտ է գտնում։ Խորհրդի անդամները խորհրդի անդամներն են, իրավունք ունեն հայտնել իրենց կարծիքը հրապարակայնորեն այդ թվում, եւ ես նախորդ անգամ էլ նշեցի, որ խորհրդի նիստերը բաց են, կարող եք գալ եւ լուսաբանել, եւ ցանկալի է գաք եւ լուսաբանեք իրականում, բայց հաճախ չեք գալիս։ Հա, ի դեպ, ինչի՞ չեք գալիս։ Եկեք, ամեն ուրբաթ լինում է, ամեն ուրբաթ լինում։ Չեմ կարող ասել երբ է լինելու, բայց ինձ թվում է սահմանադրության ամբողջ տեքստը եւ ձեզ պետք է հետաքրքիր լինի, եւ հանրությանը, եւ ձեր միջոցով մենք հանրությանը նաեւ պետք է տեղեկացնենք, թե ինչ է արվում։ Սրա մասին է խոսքը։ Դա դե նայած դուք ինչն եք համարում հեղափոխական փոփոխություն։ Եթե օրինակ կառավարման կարգի փոփոխությունն է ընկալվում որպես հեղափոխական, այո, կառավարման կարգի փոփոխություն չի նախատեսվում, որովհետեւ պառլամենտարիզմը ժողովրդավարության լավագույն դրսևորումն է մեր ընկալմամբ։ Տիկին Գալյան, ես երեկվա միջադեպին եմ ուզում անդրադառնալ, բարոյական կողմը մի կողմ թողնենք, բայց այնտեղ երեխա կար նստած եւ Նիկոլ Փաշինյանը գոռում էր այդ երեխայի ներկայությամբ։ Այստեղ երեխայի իրավունքներ Ես ես չեմ ուզում որակումներ տալ եւ դրա իրավունքն էլ չունեմ, բայց եթե չեմ սխալվում, հաջորդիվ վարչապետը հրապարակում է արել այդ միջադեպի հետ կապված եւ կարող եք օրինակ մեջբերել վարչապետի հրապարակումը ինչի մասն է խոսքը ներողություն խնդրելու մասով։ Հիմա դա հարց է, թե պնդում է, թե ինչ է։ Ես ես Ինչ կանեք, այդ ներողությունը կընդունեիք որպես ներողություն։ Ես կմտածեի ինչ անել եւ նույնն էլ խորհուրդ եմ տալիս այդ կնոջը։ Ես չեմ կարող որևէ որակում տալ այն երևույթի մասին, որը տեղի է ունեցել եւ գնահատականը միջադեպին տվել է հենց վարչապետը, ավել որևէ բան չեմ կարող ասել։ Նախարար ստվերում են իրավիճակը, որ տեղի ունեցել, Տիկին Գալյան, տեսեք, բռնության ակնհայտ իրավիճակ էր, երբ որ երեխան վախորած կպել էր մորը, եւ այդ Շատ լավ, պաշտպանության մեխանիզմներ նախատեսված են, շատ Տիկին նախարար։ Տիկին նախարար, վերջին երկու անգամ ուրախ ավտոբուսի մեջ չեք, ինչ է կատարվում։ Ինչ է, ներողություն, իրավիճակը Իրավիճակը ներկայացնում, ասում եմ շատ լավ։ Ես իրավիճակի մասին չէի ասում շատ լավ, ես Խոսքը ավարտելուն էի ասում շատ լավ, այո, գուցե ճիշտ է կամ այսինքն շատ լավը տարբեր ձևերով կարող է մեկնաբանել եւ այլևս խնդրում եմ չմիջամտել այն դեպքում, երբ ես խոսում եմ։ Սա չեք ասում, եւ պետք է հենց։ Հա, ուրախ ավտոբուսի վերջին շրջանի շրջագայությունից դուրս եք մնում, ինչն է Չէ, պատճառը։ Դուրս չեմ մնում եւ եղել եմ, ուշադիր չեք եղել։ Տիկին նախարար, քիչ առաջ հարցադրում արեցի նաև արտգործնախարար պարոն Արարատ Միրզոյանին, ձեզ նույնպես ուզում եմ հղել։ Ռոբերտ Քոչարյանը հաճախ է նշում, որ հետամուտ է լինելու արցախահայերի վերադարձի իրավունքի իրացմանը, որպես մասնագետ խնդրում եմ ասեք, ինչ է ենթադրում միջազգային իրավունքում վերադարձի իրավունքը եւ ձեզ արդյոք հայտնի են այդպիսի ժողովուրդներ, հայրենիքներ, որոնք երբևէ օգտվել են վերադարձի իրավունքից։ Ճիշտն ասած, չգիտեմ ինչ նկատի ունի ասողը, եւ կարծում եմ, որ լավագույն տարբերակը իրեն հարցնելն է, թե ինչպիսի բովանդակություն է պարունակում ասվածը եւ օրինակ ինչպես է ինքը պատկերացնում դրա իրացվելը։ Այսինքն, եթե կան իրավական մեխանիզմներ, գուցե դրանք կան, ես չեմ ժխտում, բայց կարծում եմ, որ արժե դրանց մասին հրապարակային խոսել։ Այսինքն հիպոթետիկ ցանկությունների բարձրաձայնումը կարող են բոլորը անել, բայց կոնկրետ ճանապարհային քարտեզի տեսքով ասվածը ներկայացնելը Տիկին նախարար, տեսեք, մեկ իրավունք դա է ուզում չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Վերջին ահասարսուռ դեպքը մեկ տարեկան երեխային, որ խորթմայրը ծեծել էր, հիմա կալանավորված է, հնարավոր է նմանատիպ դեպքերը գոնե կանխելու կամ, չգիտեմ, թիվը նվազեցնելու համար քրեական օրենսգրքում փոփոխություններ իրականացվեն պատժի փոփոխության հետ կապված, որը կարող է, չէ, որոշակի առումով նաև այս իրավիճակները մեղմացնել։ Ախր առանձին դաժանությամբ սպանության համար նախատեսված է ընդհուպ մինչև ցմահ ազատազրկում։ Այսինքն դրանից ավել ինչ նախատեսվի քաղաքականություն մշակող մարմնի կողմից։ Մահապատիժ նախատեսվի։ Չէ, ես ձեզ նորություն պետք է ասեմ, որ Հայաստանը եւ Եվրոպական Միությունը եւ Եվրոպայի խորհուրդը մահապատժից զերծ գոտի են եւ մարդու իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ կոնվենցիան, դրա լրացուցիչ արձանագրությունը մասնավորապես արգելում է մահապատիժը։ Բայց նման դեպքերի կանխարգելման համար ինչ աշխատանքներ են տարվում։ Մեր գործընկերոջն է ես։ Տիկին նախարար, վերադառնալով մետրոյի միջադեպին, հա, վարչապետը անվտանգության մեծաթիվ աշխատակիցներով, թիմակիցներով մտնում է վագոն, քաղաքացու կամքին հակառակ փորձում է ինչ-որ առարկա, այս դեպքում Հայաստանի Հանրապետության քարտեզի լոգոն, հա, տարբերանշանը առաջարկել, քաղաքացին մերժում է, վարչապետը շարունակում է պնդել։ Սա չեք կարծում, որ այդպես մեծ թվով ախրանիկներով կնոջ երեխայի նկատմամբ այնուհանդերձ հոգեբանական բռնություն է գործադրվել։ Նարեկ ջան, դուք կարծում եք այդպես։ Կարծում եմ։ Շատ լավ, շատ լավ։ Ես շատ ուրախ եմ, որ ձեզ, հատկապես ձեզ իմ կարծիքը հետաքրքրում է և շատ շոյված եմ։ Բայց եթե դուք տեսնում եք քրեորեն հետապնդելի արարք վարչապետի արարքում, խնդրում եմ հանցագործության մասին հաղորդում ներկայացրեք։ Ես իմ կարծիքը կպահեմ ինձ և կասեմ նույնը։ Վարչապետը ինքն է արձանագրել այդ դեպքի բնույթը և պատրաստակամություն է հայտնել ներողություն խնդրել։ Եվ ես չեմ կարծում, որ եթե պատկերացումը լիներ այնպիսին, որ ամեն ինչ նորմալ է, նմանատիպ հայտարարության մենք կառերեսվեինք առհասարակ։ Եվ հետևաբար նորից եմ կրկնում, չեմ անում որևէ մեկնաբանություն։ Բայց դուք անդադ ինձ ստիպում եք մեկնաբանություն անել։ Ես որևէ կաշկանդվածություն չունեմ։ Ես կրկնում եմ, բացեք վարչապետի պաշտոնական էջը և ծանոթացեք բոլոր Գլխավոր դատախազի պաշտոնի հավակնություն ունեք։ Ոչ, ես արդեն այդ մասին խոսել եմ։ Տիկին նախարար, այդ մետրոյի միջադեպը արդյոք մտնում է վարչապետի ամեն առավոտ ցույց տրվող այդ ձեռքերով շարժման տրամաբանության մեջ, թե ոչ։ Ես արդեն ասացի, չեմ մեկնաբանելու և չեմ շեղվելու այլևս այս սկզբունքից։ Եթե ասում եմ չեմ մեկնաբանելու, չեմ մեկնաբանելու, որքան էլ որ նույն հարցը տա։ Ինչպես ասում է վարչապետը, ներողություն է խնդրում, բայց իշխանական լրատվամիջոցները շարունակում են արցախցիների նկատմամբ ատելություն գեներացնել, չգիտեմ, ինչ որ հին, այսպես գրառումներ են նորից թարմացնում և այլն, երբ վարչապետը ներողություն է խնդրել, ինչու է իշխանական լրատվամիջոցը նորից արցախցիների նկատմամբ այսպես Մենք, եթե չեմ սխալվում, նախորդ շաբաթ օրը չեմ հիշի, բայց ներառականության մասով շատ մեծ միջոցառում ունեցանք, որը նվիրված էր տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների իրավունքների պաշտպանությանը եւ այնտեղ մեծաքանակ մարդիկ կային, որոնք որ պատրաստ էին եւ արդեն բնակություն էին հաստատել Հայաստանի Հանրապետությունում եւ օգտվում էին այն սոցիալական ծրագրերից, որոնք առաջարկում է հենց կառավարությունը, եւ այդ ամենում ես ոչ թե ատելություն նկատեցի իշխանության կողմից կամ առհասարակ վարած քաղաքականության տեսանկյունից, այլ ընդհակառակը հոգատարություն եւ մեծ խնամք եւ մեծ ցանկություն աջակցելու։ Եւ հետեւաբար խնդրում եմ այլևս չփորձել այնպես մեկնաբանել, որ տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների նկատմամբ կարող է որևէ կետում ատելություն գեներացվել, ընդհակառակը կառավարության բոլոր ծրագրերը միտված են հոգատարության ու խնամքի դրսևորմանը։ Բացեք, ծանոթացեք, բացեք, ծանոթացեք կառավարության ծրագիրը։ Մակարդակով խրախուսվում է։ Մենք տեսել ենք, չէ, մարդիկ ինչպես են Բացեք։ ցեղասպանությունից, այսպես ասած, փախել եկել, փրկվել, փախել չէ, ներողություն, բռնի տեղահանվել։ Ու այդ մարդկանց երբ որ ասում Բռնի տեղահանված անձանց հետ կապված այսօր կան եւ գործում են բազմաթիվ ծրագրեր եւ այդ ծրագրերը իրականացվում են կառավարության կողմից, իսկ վարչապետը հանդիսանում է հենց այդ կառավարության ղեկավարը։ Եւ եթե չլիներ, դե հիմա ես ձեզ փաստ եմ ասում։ Դե դուք նույն երևույթի մասին եք խոսում։ Նույն ես չեմ մեկնաբանելու դա, չէ, չի ստացվի ձեզ ներքաշել ինձ այդ խոսակցության մեջ։ Եւ ճեպազրույցում եւ երեկ էլ նաև այդ հանդիպումները ամփոփելիս շատ ուղիղ ասում է, որ եթե քաղաքացիական պայմանագիրը չվերընտրվի, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Սա ուղիղ սպառնալիք չի։ Քաղաքական հայտարարություն է, բայց պայմանավորվել եք, պարոն Մինասյանն էլ էր ասում, արծվիկ այդ նույն բառապաշարով, ինչ դուք ասացիք, հետաքրքիր էր։ Չէ, ես տեսեք, քաղաքական հայտարարություն է ընդամենը եւ վերջ, որը կրկին չեմ մեկնաբանելու։ Դրա ի՞նչն է քաղաքական հայտարարություն։ Նախ դրանից առաջ մենք զուգահեռ ենք խոսում։ Դե լավ, դուք խոսեք։ Պատասխանեք։ Խոսքը խաղաղության, հաստատված խաղաղության եւ այն փայփայելու մասին է, իսկ այն հայտարարությունները, որոնք հնչում են ընդդիմադիր դաշտի կողմից, մեր ընկալմամբ չունեն այլ որակում, քան խաղաղությունը վտանգող հանդիսանալը։ Հետևաբար քաղաքական դեմքերը ազատ են անել քաղաքական հայտարարություններ եւ այդքանը։ Հիմա դա երիտասարդ պատերազմ չէ, որ մարդկանց վախացնում են, որ ԿՊ-ին ընտրեն։ Չէ, կոնկրետ պատճառաբանությունը ես ես խոսքին եւ ասենք, որ վարչապետը հայտարարում է այդ համատեքստում, որ մի շարք քաղաքական ուժեր պատրաստվում են ռևիզիայի ենթարկել խաղաղության օրակարգը, օրակարգը։ Վարչապետի խոսնակի դեր ստանձնեց։ Վարչապետի Բայց չէ։ Պարզապես հարցադրումը անում եք, ես էլ լրացնում եմ ձեր հարցադրումը։ Իրական շնորհակալ եմ եւ այնուհետեւ, եթե ես չեմ սխալվում, շարունակվում է միտքը հետեւյալ ուղղությամբ, որ դա պատերազմի դուռ բացելու վտանգ է պարունակում։ Այո, դա այդպես է մեր ընկալմամբ եւ Կարող ենք ասել, որ Ադրբեջանի համար նախընտրելի թեկնածուն Հայաստանում քաղաքացիական պայմանագրի Գիտեք, դուք ինչ ուզում եք, կարող եք ասել եւ այդքան էլ դա ինձ չի հուզում։ Վերջ, իմ թեմայից էր։ Երևի դուք սրան պատասխանել եք, կներեք, եթե ես չեմ լսել։ Երբ քաղաքասարակությունը Դանիել Հովհաննիսյան կուսակցությունից առաջարկում է կամ քննարկել է, նախկինում են առաջարկել եկեղեցու հատուկ կարգավիճակը սահմանադրությունից հանել, դուք դրա կողմից Մենք մեր տեքստում եկեղեցու կտորը այնպես կա նախատեսված, ինչպես այսօր է։ Տիկին Գալյան, քննադատական մասով դուք անընդհատ նշում եք, որ ապագայում փոփոխություններ լինելու, այսինքն Նուբարաշենի մասով մենք առաջիկայում չենք տեսնում, հստակ ժամկետներ նշվում են, Նուբարաշենը երբ մենք չենք տեսնում։ Իրականում մեզ համար էլ որքան շուտ, այնքան լավ տարբերակն է գործում, բայց դրա համար իրականում բավականին մեծ ֆինանսական ռեսուրսներ են պահանջվում եւ այս պահին բանակցում ենք մասնավոր ընկերության հետ, հասկանալով թե ինչպիսին է լինելու գնառաջարկը, որպեսզի կողմնորոշվենք, թե որ տարբերակին ենք ավելի հակված, բայց վստահաբար այդ ուղղությամբ աշխատում ենք եւ առաջիկայում որոշումը արդեն թղթին հանձնված կունենանք եւ կգնանք Նուբարաշենը փակելու ճանապարհով, բայց քանի որ նոր շենքի կառուցման կամ առնվազն վերակառուցման հետ են գործ ունենալու, առաջիկա 2 տարիները պետք է նկատի ունենալ։ Իսկ մյուս լրակատարողականները պատրաստ են լինելու արդյոք Նուբարաշենի մարդկանց տեղափոխելու, այսինքն ոնց է Դե նոր քրեակատարական հիմնարկը ծավալային առումով պետք է պարունակի այն քանակը, այն քանակակազմը, որը բավարար է, որպեսզի Նուբարաշենը այլևս գոյություն չունենա։ Այսինքն Նուբարաշենի Նուբարաշենի քանակությամբ, Նուբարաշենը որքան անձ սպասարկում է, այդքան կամ ավել քանակությամբ, ըստ էության 700 մարդու մասին է խոսքը, բայց մենք փորձելու ենք ծածկել 1000-ի խնդիր, իհարկե նաև զուգահեռաբար մենք ուզում ենք, որ ավելի շատ քրեակատարական հիմնարկներ լինեն, որոնք ունենան բաց ու կիսաբաց ռեժիմներ։ Այսինքն այն կգործի մինչև նոր շինության կառուցումը։ Այո, դեռ կշարունակի գործել, բայց կփորձենք ապավել նվազ ծանրաբեռնվածություն Նուբարաշենի։ Ոչ, որովհետև այն կարծիքն ունենք, որ պետք է պատժից ավելի վաղ ազատվեն այն անձինք, որոնք ավելի պատրաստ են վերադառնալ հասարակություն եւ չպետք է դա անել անհասցե։ Անհասցե է ավելի շատ համաներումը, այսինքն իհարկե հանցագործությունների շրջանակ որոշվում է, բայց անհատականացված չէ, կոնկրետ անձանց չենք գնահատում այդ դեպքում, իսկ պայմանական վաղակետ ազատման ինստիտուտի պարագայում անհատականացված մոտեցում է ցուցաբերվում եւ ես այսօր զեկույցում նշեցի, որ 2025-ին ազատվել է 170 անձ պատժից պայմանական վաղակետ, նախորդ տարվա 134-ի կամ 35-ի փոխարեն, այսինքն մենք տեսնում ենք քանակական աճ եւ նաեւ ունենք հանձնառություն ակտիվացնել այս ինստիտուտը եւ լավարկել, որպեսզի առաջիկայում ավելի մեծ քանակությամբ անձինք ազատվեն կամ կարողանան հավակնել ազատվել պատժից։ Տիկին Գալյան, քաղաքացիական պայմանագիրը 6 տարի առաջ ամբողջական քարտեզով էր քարոզարշավը իրականացնում, հիմա կիսատ քարտեզով է քարոզարշավը իրականացնում։ Քաղաքացին, որ հարցնում ինչու է կիսատ, դուք եկաք կիսեցիք, ո՞րն է ձեր պատասխանը եւ ինչ վստահություն կա, որ այս անգամ ընտրվելիս նորից չեք կիսի քարտեզը։ Հայաստանի Հանրապետության քարտեզը Հայաստանի Հանրապետության քարտեզն է իր հստակ տարածքով, որի վերաբերյալ կարծում եմ դուք շատ լավ գիտեք եւ պետք չէ մանիպուլյացիոն հարցեր տալ այսքան։ 6 տարի առաջ հստակ չէր։ 6 տարի առաջ էլ էր նույնը։ Իսկ դուք էստեղ եք եղել 6 տարի առաջ եւ հիմա կարող է նկատել եք ինչ-որ բան, որ տեղի ունեցավ մեր կյանքում, որ չէինք ուզում տեղի ունենար։ Նկատել եք, ասենք, ինչի մասին է խոսքը։ Իշխանության պատերազմ չի լինելու, ես եթե չկամ, Իսկ նկատել եք, որ խաղաղության համաձայնագրի նախաստորագրում է տեղի ունեցել եւ ասում ենք, որ խաղաղությունը հաստատված է եւ մենք պետք է փայփայենք ու այնպես անենք, որ խաղաղ միջավայրում գնանք դեպի կայուն ու զարգացող ապագա։ Այդ ինձ թվում է ինչ-որ մի հատված բաց եք թողել դուք, ուշադիր եղեք։ Կիրակի, եթե չեմ սխալվում, տեղեկություն տարածվեց, որ Վարդաշեն քրեակատարողականից կրակես կալանավոր էր փախուստի դիմել, դուք ինչ տեղեկություն ունեք այդ մասին։ Մենք մեր գործընկեր կառույցների հետ աշխատում ենք հայտնաբերման ուղղությամբ, այդքանը կարող եմ ասել։ Ճեպազրույցներում դուք էլի անդադ խոսել եք, որ ինքնավնասման դեպքերը կանխելու համար կալանավայրերում, այսպես ասած, աշխատանքներ տարվում են, բայց վերջին շրջանում էլի տենց մի դեպք էր եղել, երբ կանխվել էր կարծես խցակիցների Այո, խցակիցների բարձրաձայնումով աշխատակիցների կողմից մենք, եթե չեմ սխալվում, տարեսկզբից 5 կամ 6 ինքնասպանության փորձի դեպքեր ենք ունեցել։ 5 կամ եւ ունեցել ենք 1 ինքնասպանության դեպք։ Այս խոսում եմ այն բանի մասին, որ ինքնասպանությունները կանխվում են, բայց գուցեև այո, գործիքակազմը բավարար չէ, որ իսպառ կանխվեն կամ վերանան ինքնասպանությունները եւ Ինչերի ինքնասպանությունները տարբեր փորձեր են։ Օրինակ ունենք մեկ պետական դավաճանության մեջ մեղադրվող անձ, որը ինքնասպանության փորձեր արել, մեկը հոգեկան առողջության խնդիրներ, մեկը չէ, երկուսը հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձինք էին, եւ ինքնավնասումների հետ կապված ուզում եմ նշել, որ թիվը էապես նվազել է, մենք վիճակագրություն կարող ենք ներկայացնել կամ հաջորդ ճեպազրույցին ես ձեռքիս տակ խոստանում եմ կունենամ թվական տվյալները, բայց դուք հստակ կտեսնեք, որ օրինակ եթե տեսնում եք 100 ինքնավնասման դեպք, այդ 100 ինքնավնասման դեպքերը օրինակ կատարվում են 10 անձի կողմից եւ ոչ թե 100 անձի կողմից, այսինքն հստակ կան անձանց խմբեր, որոնք հակված են ինքնավնասումներ կատարելու կամ դիմելու ինքնասպանության։ Աշխարհում էլ է այդպես եւ միայն քրեակատարական հիմնարկներում չէ։ Տիկին նախարար, գուցե հարցը նախորդիվ հնչել է, ես չեմ ֆիքսել, բայց այդուհանդերձ Սահմանադրությունը ունի նաև փոփոխելի հոդվածներ, եթե չեմ սխալվում։ Խնդրում եմ ասել, Սահմանադրության նոր նախագծում արդյոք փոփոխելի հոդվածներին անդրադարձ եղել է, մասնավորապես այն հոդվածին, որը սահմանում է կառավարության անդամի ներկայացվող պահանջները։ Ոչ։ Դա թողնվել է նույնությամբ եւ ազգային ժողովում։ Մենք այն կարծիքին ենք, որ այն ցենզերը, որոնք այսօր սահմանված են, մասնավորապես միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալը, վերջին տարիներին բնակության ցենզը պետք է պահպանվեն եւ պատգամավորների համար եւ ըստ այդմ նաեւ կառավարության անդամների համար։ Ես նկատի ունեի նաև սահմանադրության այդ դրույթի փոփոխելիության ստատուսը վերանայման ենթակա է, թե ոչ։ Այս պայն չենք քննարկել, բայց գիտեք, մենք մի հանգամանք ենք քննարկել, արդյոք պետք է ճկունությունը պահպանենք սահմանադրության փոփոխության, եւ այս պահին հստակ որոշում չունենք, բայց գոնե մենք առաջարկել ենք քննարկել ավելի կոշտ մոտեցումները, օրինակ, հնարավորություն ենք առաջարկել փոփոխություններն իրականացնել երկու ազգային ժողովների, երկու գումարման ազգային ժողովների կողմից, որպեսզի հեշտ փոփոխություններ հնարավոր չլինի իրականացնել, բայց սա թեզ է, որը դեռ չի քննարկվել, կքննարկվի ապագայում։